Պարոն Մանուկյան, շնորհակալ եմ հարցի համար։ Որտեվ եթե հարցը դրանում է, ես նկատի ունեմ, ասիկ մեր Գրիգորյան ասել է, որ ընդունեց, որ կան կարող են լինել ռիսկեր։ Իսկ ով է դա հերքել երբևէ։ Ես եկեք մի բան, մենք եկեք հասկացությունները դնենք իրենց տեղերում։ Տենց բան չկա, որը ռիսկ չունի իր մեջ։ Չկա ընդհանրապես տենց բան, հասկանում եք, կյանքում գոյություն չունի այդպիսի բան, որ ռիսկ չունի իր մեջ։ Հիմա, հետևաբար ինչ ենք մենք սահմանազատման այս գործընթացը համարում դրական, այդ ռիսկերով հանդերձ, որովհետև համարում ենք, որ սահմանադրական ներողություն, սահմանազատման գործընթացը, գործընթացի բացակայության ռիսկերը հարյուրապատիկ և հազարապատիկ ավել են։ Առավոտ տնից դուրս գալու մեջ է ռիսկ, ամեն ինչի մեջ է ռիսկ, եղանակի մեջ է ռիսկ, անձրևի մեջ է ռիսկ, հարցը ռիսկի մասին չի։ Այսինքն մենք ուսա մենք այս նույն բանի ժամանակ ներողություն Տիկին Գրիգորյանի հարցին պատասխան իմ հիշատակած ելույթի մասին, ես այդ թեմային անդրադարձել եմ, ես ինքս հարցը տվել եմ, ես ինքս պատասխանել եմ, մի ժամից ավել ելույթ եմ ունեցել։ Այսինքն եթե ձեր հարցը դրա մեջ է, այդտեղ կներեք ընդհանրապես բանավեճ չկա։ Ռիսկ իհարկե կա, ամեն ինչի մեջ էլ կա, ամենուր էլ կա, մենք հարց հետևյալն է, այդ կանոնակարգի ներսի մեխանիզմները հնարավորություն տալիս են ռիսկերը կառավարել։ Այո, ձեր գնահատականը այդտեղ էլ գնահատականի հարց է, մեր գնահատականն է, որ հնարավորություն տալիս են ռիսկերը կառավարել։ Ինչ վերաբերվում է մնացած հարցերին, այս քարտեզը, քարտեզի ուրվագիծը ավել ճիշտ կամ գծապատկերը, ներառյալ արծվաշենը, ես պատահական չեմ բերում ամեն անգամ, որովհետև երբ որ դուք հարցնեք, բայց հատվածը, բայն հատվածը, բայն հատվածը, բայն հատվածը, այդ բոլոր հարցերին մեր պատասխանը սա է։ Եվ ասում եմ, որ Հայաստանի ինքնիշխան տարածքի որևէ միլիմետր սակարկման ենթակա չէ, սա եղել է, շարունակում է մնալ և մնալու է մեր սկզբունքը։ Ինչ վերաբերվում է պատմական Հայաստանին և իրական Հայաստանին, պարոն Մանուկյան, մենք ընդհանրապես պետք է ընդունենք, որ պատմական Հայաստանի կոնտեքստը երկար ժամանակ գերիշխող է եղել Հայաստանի Հանրապետությունում, եթե ոչ բոլորի, առնվազն ճնշող մեծամասնության 95 և ավել տոկոս մարդկանց համար։ Այստեղ ժխտման մասին չի խոսքը մեր պատմության որևէ հատվածի, այստեղ ուրիշ բանի մասին է խոսքը, թե ինչպիսի սոցիալ հոգեբանական վերանայումներ մենք պետք է անենք մեր պետության համար, այս պետության համար, հարատևության համար, իրական հնարավորություններ ստեղծելու համար։ Տիգրան Մեծը մեր Տիգրան Մեծն է, մեր բոլոր թագավորները մեր թագավորներն են, մեր պատմությունը մեր պատմությունն է։ Այդ ինչի մասին է բանավեճը, թե մենք բանավեճ չունենք, մեր բանավեճը այն չի, դրա մասին չի, մեր բանավեճը ապագայի մասին է, ապագայի տեսլականի մասին է, և իրական Հայաստանը այսօրվա և ապագայի մեր տեսլականի մասին է, այո։ Արձագանք ներքին հանդուր մնամ։ Նայեք, իրականում այդ որ ցույց եք տալիս, հիմա որ հարցնեմ, որ քարտեզի հիման վրա, նույնիսկ այս կանոնակարգում չկա, սրա մասին ենք խոսում, մեր Գրիգորյանն ասում է, չկա մեկ քարտեզ, որի հիման վրա տեղի է ունենալու ռիսկերի գնահատում, եթե ասում եք ռիսկեր, դա որ ռիսկի մասին էին հարցնում, բայց ո՞ր մնաց Կիկոսի մահը, ռիսկի նորմալ գնահատում տայեք։ Հարցը հետևյալն է, դրա համար ենք ասում, սա վտանգավոր փաստաթուղթ տա, երբ որ հատված սահմանազատում է կատարվում, արդորդ նախարությունը պատասխանել է հարցից, Հայաստան-Վրաստան սահմանի ավելի փոքր վստահելի երկու երկրի մեջ, սահմանազատումը 147 կիլոմետրի վրա եղել է, թղթի վրա, բայց չի ավարտվել, դրա համար որևէ տեղ սահմանային փոփոխություն չի եղել, որտեղ հիմար չէին այդ մարդիկ, որ մի հատվածում դիցուք հայկական կողմից ինչ-որ զիջում լիներ, հետո վրացական կողմը մի հատվածում հրաժարվեր այդ զիջումը անել։ Դրա համար եմ նորից ասում, որտեղ է այդ վստահությունը,
փող վստահություն դա չեմ էլ ասում, որ վաղը Հայաստանը դեմ չի կանգնելու մի դառը իրողության, որ բանակցությունների սահմանազատման մի փուլում, երբ որ Ադրբեջանի կողմից դիցուկ ջերմուկում կամ ներքին հանդում զիջման զորքը հետ քաշելու հարցը լինի, ու բանակցությունները տեղքայլի մեջ չլնեն, որը նաև չի բացառում Մհեր Գրիգորյանը, սրա մասին է խոսքը։ Շնորհակալություն։ Պարոն Մանուկյան, դուք ասացիք, Պարոն Մանուկյան, վստահությունը լեգիտիմության մեջ է, և ես ինքս բազմից ասել եմ, որ հրապարակային այդ թվում, որ չնայած Հայաստանի ավելի քան ինքնիշխան տարածքի ավելի քան 200 քառակուսի կիլոմետր օկուպացված է, մենք համարում ենք, որ և Հայաստանի Հանրապետությունը այդ տարածքներ ռազմական ճանապարհով վերադարձնելու խնդիր չի դնում, որովհետև մենք համարում ենք, որ այսօր վավերացրած կանոնակարգը և սահմանազատման գործընթացը տալու է և տալիս է բոլոր հնարավորությունները խաղաղ բանակցային ճանապարհով Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի ամբողջականությունը և անվտանգությունը ապահովելու։ Ինչ վերաբերվում է քարտեզներին, էլի եմ ասում, մենք այդպես էլ չենք ուզում մի պարզ ճշմարտություն ըմբռնենք, որ մենք սահմանազատման գործընթացի մասին շատ քիչ ինստիտուցիոնալ հիշողություն ունենք որպես պետություն։ Եվ այդ անդադ, որ մենք ասել ենք քարտեզ, Մհեր Գրիգորյանը ասել է, որ եթե մենք ուզում ենք մի ամբողջական քարտեզ, այդ քարտեզը կարող է այս դահլիճի առաստաղը չերիքի, որպեսզի այդ քարտեզը փակցնենք ամբողջական։ Քարտեզը, սահմանազատման քարտեզը, դա դասագրքի ատլաս չի, որ մի էջ ունենա։ Դա տասնյակ էջեր ունի, և ես հիմա ասում եմ, որ մենք այդ բոլոր քարտեզները, որոնցով արձանագրվում են Հայաստանի Հանրապետության դե յուրե սահմանները, բոլոր քարտեզները ունենք։ Դրանք մի հատ չեն, երկու հատ չեն, երեք հատ չեն, եթե ձեր խմբակցությունից էլի մարդ կա, որ հերթագրվել է հարց տալու և հետաքրքիր է, ես հիմա կարող եմ հաշվել, թե քանի հատ են այդ քարտեզները, և ասել, թե քանի հատ են այդ քարտեզները, և ես նույնիսկ կարող եմ ցույց տալ այդ քարտեզները։ Բայց ի՞նչ մասին է, Պարոն վարչապետ, բազմիցս այս հարցը ասեմ, բազմիցս պատասխանեմ։ Ես եմ ձեր հարցը սխալ հասկանում, կամ չգիտեմ։ Չէ, անընդհատ այս հարցը տրվում է, անընդհատ պատասխանում են, մեկ միասնական քարտեզ են ուզում։ Ասում ենք, որ իրավական հիմքերի խնդիր գործ։ Մեկ միաս սահմանի, մեկ միաս։ Այո, մեկ ասում ո՞ր քարտեզ։ Չի կարող այդպեսի բան լինի, հարգելի գործի։ Դուք պատկերացնում եք, որովհետև չի կարող այդ մասշտաբ չունեցող քարտեզը։ Մասշտաբ, գիտեք ինչի չի կարող, որովհետև եթե օրինակ այս չափի քարտեզ մենք կարող ենք ունենալ, ճիշտ է, բայց այս չափի քարտեզը հնարավոր չի լինի այս կետը ճշգրիտ կոորդինատով նույնականացնել գետնի վրա, հա, որովհետև մասշտաբի խնդիր կա։ Բայց ինչի մասին այս, չեմ հասկանում։ Լավ, վարչապետ։ Լսեք, պարոն Օհանյան, դուք ինչ եք այդ հարցը, դուք այդ քարտեզների հետ աշխատել եք, առնչվել եք, ասենք այս մարդիկ ասում են, հասկանում եմ, դուք ինչ եք տենց զարմացած նայում։ Այո։ Խնդիրն է նա, որ Հայաստանի քարտեզի սահմանի ամբողջ պարագիծը պիտի ապահովի այդ քարտեզներով, հետ ապահոված է, ինչու՞ է խնդիրը։ Ամբողջ պարագիծը պետք է ապահովի, և այդ չեք ասում, և ապահոված է։ Տասնյակ անգամ ասել ենք, հարգելիներս, խորհրդային միությունում հերթապահության ընթացակարգ անցած վերջին քարտեզներով։ Հա՞։ Այդտեղ գրած է հարգելիս, այդտեղ գրած է Ալմատայի հռչակագիրը, սահմանազատման, դե ինչ ասեմ, հարգելի գործընկերներ։